Լքողներ, հոկտեմբերի 26, քո հավատը պետք է կատարյալ լինի, իմ սերը պակասով չի բավարարվում, ես հաճախ եմ վիրավորվել իմ բարեկամների տան մեջ։ Մի կարծեք, թե թշնամիների կողմից եղած թուքը կամ արհամարանքը, ծաղրանքը կամ հեգնանքն են վիրավորել ինձ, ոչ, ամենևին, նրանք լքեցին նրան ու փախան, չեմ ճանաչում այդ մարդուն, սրանք են, որ հետք թողեցին իմ սրտում։ Այդպես է և հիմա, իմ թշնամիների անհավատությունը չէ, որ վշտացնում է ինձ, այլ այն, որ ինձ սիրող ու ճանաչող իմ բարեկամները դեռևս չեն կարողանում ինձ հետ մինչև վերջ քայլել։